Նիկոլ Փաշինյանը եւ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն հայտարարել են, որ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը այլևս արտաքին քաղաքականության առաջնահերթություններից չի։ Ինչ եք կարծում, նրանց կհաջողվի այս էջը փակել։ Մենք ինչքան քիչ ուշադրություն դարձնենք Նիկոլ Փաշինյանի, իր կառավարության վրա, դրանից հայ ժողովուրդը ավելի շատ օգուտներ է ունենալու։ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը բացարձակ կապ եւ առնչություն չպետք է ունենան հայ ժողովրդի ապագայի հետ։ Ում պետք էր հարգել այդ փաստերը ցեղասպանության, որ կուսակցություններին պետք էր, նրանք բոլորը ցույց տվեցին իրենց հայրենասիրությունը։ Ինչ դիրքորոշում ունեք Փաշինյանի այն հայտարարության վերաբերյալ, որ նա չի պատրաստվում դատապարտել Արցախում եկեղեցիների ոչնչացումը։ Թարմ դեպք ունենք մեկ շաբաթ առաջ։ Հենց այդ օրերին իրենք հայտարարեցին, որ ուզում են հարկեն եկեղեցին, եկեղեցու մոմի վաճառքը, հանգանակությունները ուզում էին հարկեն, ու հենց այդ ընթացքում էլ այնտեղ Արցախում քանդում էին ու զրո արձագանք էր այստեղ։ Դե շեֆից շատ է վախենում, բա որ Ալիևը ջղայնանա հանկարծ։ Դրա համար Փաշինյանի համար, եթե մի մարդ իր խմբակով հարձակվում է Էջմիածինի վրա, իր համար ինչ կապ ունի Արցախում մի 100 հատ եկեղեցի քանդեն, չեն քանդի։